Երբ ես փոքր էի, մեր բակում ավանակով մի մարդ ամեն առավոտ բերում գազար էր վաճառում։ Ժամը 7:30-ից 8-ը միշտ լինում էր մեր բակում։ Հետագայում, երբ մեծացա, պարզեցի, որ այդ ծերունին Արամոս գյուղից էր բերում գազարը։ Եվ միշտ մտածում եմ, հետաքրքիր է, ժամը քանիսին էր դուրս գալիս Արամոս գյուղից, որ ժամը 7:30-ից 8-ը լինում էր մեր բակում, Տերյան փողոցում։ Երբ ես փոքր էի, մեր բակում բերում նավթ էին վաճառում շշերով, որը այժմ անչափ զարմանալի է։ Երբ ես փոքր էի, մեր բակում մեծ պարկով բերում ադիբուդի էին վաճառում։ Երբեմն էլ դույլերով թութ։ Երբ ես փոքր էի, մեր բակում բերում և բանկաների մեջ բոշաները ջրի մեջ լցրած ծամոն էին վաճառում։ Բայց այդպես էլ այդ ծամոններից չգնեցի և այդպես էլ չիմացա այդ ծամոնների համը։ Ահա ինչքան փոփոխություն կարող է կատարվել մեկ մարդու կյանքում։